1988-ի փետրվարը փոխեց հայի ճակատագիրը։ Հավատացինք, որ ազգային արժանապատվության կրողն ու միակ պաշտպանն ենք։ Սեփական մաշկի վրա զգացինք, որ հայ մնալու համար պիտի ժողովուրդների բարեկամություն քարոզող գերտերությունում էլ մաքարենք եւ մարտիրոսվենք։ Որ արցախայության արդար պահանջատիրության համար ադրբեջանահայությունը կարող է պատժվել, մի քանի անգամ ակնարկել էր Խորհրդային Միության առաջին եւ վերջին նախագահ Միխայիլ Գորբաչովը, բայց հայկական միամտությամբ չէին կարող հավատալ, որ հնարավոր է պետական մակարդակով սեփական քաղաքացիների կոտորածը կազմակերպել։ Բռնությունների շղթան մեկնարկեց Սումգայիթից, Բաքվից մոտ 30 կիլոմետր հեռավորության վրա մի քաղաք, որը ծնվել է խորհրդային տարիներին, որի 250,000 բնակիչների գրեթե 10%-ը հայեր էին, որը կառուցել են հայերը, հիմնականում արցախահայերը։ Այնտեղ եւ իմ հորեղբայրն էր, եւ հայրս էր, նրանք այն մարդիկ էին, ովքեր կառուցել են այդ քաղաքը։ Տիկին Ռուզանայի հարազատները արցախցի վարպետների այն մեծաթիվ բանակում էին, որին 40-ականների կեսերին տեղափոխեցին խորհրդային Ադրբեջան արդյունաբերական բնակավայրեր կառուցելու համար։ Ոտքի կանգնեցրին Սումգայիթը, իրենք էլ հիմնավորվեցին այնտեղ սեփականատիրոջ իրավունքով։ Դա իրենց քաղաքն է։ Թուրքալեզու պատմագրությունում եւս կան բազմաթիվ փաստեր, որ Սումգայիթից առաջ հայերը անուրանալի ներդրում են ունեցել նաեւ Բաքվի կառուցման գործում։ Քաղաքի ամենաակնառու ճարտարապետական լուծումների հեղինակներն ու իրագործողները հայերն էին։ Փաստորեն մենք կառուցեցինք Բաքուն եւ տվեցինք իրենց։ Քոչվոր ցեղերին խորթ է ամեն մի վեհ զգացողություն, այդ թվում եւ երախտագիտությունը։ Հայի արարող մտքին պատասխանեցին ջարդով, որովհետեւ նա ուզում էր տնօրինել իր ապագան ինքնուրույն։ Սումգայիթի նախկին բնակիչը հիշում է, երբևէ չէր զգացել, որ օտար հասարակությունում է ապրում։ Հետո միայն կշռադատելով այն 3 օրերի չարաբաստիկ իրադարձությունները հասկացավ, թե ինչու է հայրը, ով բնականաբար շատ ավելի մեծ կենսափորձ ուներ, ուշ ժամերին ուղեկցում էր աղջկան քաղաքում։ Ինտերնացիոնալիզմի ոգով մեծացած օրիորդը այնքան անվտանգ էր իրեն զգում, որ նույնիսկ զարմացավ, երբ ջարդերի նախորդային հիվանդատեսության նպատակով իրեն այցելած գործընկերուհին հայտնեց, որ իրենց հիմնարկի տնօրենից հայ աշխատակիցների հասցեներ էին պահանջում, բայց Ռուզանայի հասցեն չտվեցին։ Անկեղծ ասած, այն ժամանակ ես չէի կարող հասկանալ, թե դա ինչի համար էր։ Պարզապես ծիծաղել եմ եւ ասել. «Դե տայիկ, ինչ կա որ»։ Հարյուրավոր ընտանիքների օրինակով դժվար չէ կռահել, թե ինչ ճակատագրի կարժանանար այս մի ընտանիքը եւս, եթե աշխատավայրում հայտնեին հասցեն։ 8-րդ միկրոշրջան, շենք 29B, բնակարան 155։ Ռուզանան այսօր էլ անսխալ հիշում է իր նախկին հասցեն, որը նրա համար անհոգ մանկության եւ միաժամանակ 3 օրում կորսված պատանեկության հետ է ասոցացվում։ Գիշատիչի ճիրաներից մազապուրծ ընտանիքը ապաստանեց հայրենի եզերքում։ Անցած 30 տարվա ընթացքում հակառակ նորանկախ պետության առջև ծառացած բազում դժվարություններին, պատերազմ, ավերված տնտեսություն, փախստականները գտնվում են իշխանությունների հոգացության ներքո։ 2003-ին ստեղծվեց կառավարությանն առընթեր փախստականների եւ հայրենադարձության վարչությունը։ Արդեն 2004-ին ընդունվեցին Ադրբեջանից բռնագաղթածների իրավական եւ սոցիալ-տնտեսական երաշխիքների, փախստականների մասին օրենքները, որոնց հիման վրա ընդունված ենթաօրենսդրական ակտերը սահմանեցին նաեւ փախստականների հաշվառման, վկայականների տրման եւ դրանց համապատասխան ֆինանսական փոխհատուցման ընթացակարգը։ Չնայած դա այն ամբողջական փոխհատուցումը չէր գույքային եւ ֆինանսական, ինչ որ նրանք կորցրել են Ադրբեջանի նախկին ԽՍՀՄ-ում, այնտեղ թողել ենք մեր բնակարանները։ Գիտեմ, որ շատերը թողել են իրենց ունեցվածքը։ Բնակարանային խնդիրը 88-ից առ այսօր մնում է բռնագաղթածների հիմնական հոգսը։ Ոմանց համար տներ են կառուցվել, ոմանց բնակարաններ են տրամադրվել արկա բնակ ֆոնդից, այդ թվում նաեւ հանրակացարանային, ոմանք էլ շարունակում են բարձով ապրել։ Խնդրի կարգավորման ուղղությամբ լուրջ քայլ էր 2005-ին տրամադրված փախստականի հաշվառման որոշակի կարգավիճակի մասին հաստատող վկայականը։ Այդ կարգավիճակով այսօր կարելի է անտոկոս հիպոթեքային վարկ վերցնել։ Մենք ունենք նաև մեկ այլ որոշման շրջանակներում կարգավորվող փախստականների օժանդակության ծրագիր, դա վարձով ապրող ընտանիքների վարձավճարի փոխհատուցման ծրագիրն է, որից այս պահին օգտվում են 27 փախստական ընտանիքներ։ Այդքանը միայն մայրաքաղաքում փախստականների հարցերով իրավասու պետական մարմնում վստահեցնում են, քննարկվում է շրջենտրոններում եւս ծրագրի տարածման հնարավորությունը։ Խնդիրները շատ են, դրանց լուծման համար միջոցները սահմանափակ։ Այժմ Արցախում ապաստանած փախստականների միակ նեցուկը պետությունն է իր սուղ հնարավորություններով։ Ազգային ժողովի падգամավորը զուգահեռներ է անցկացնում փախստականների հանդեպ ինչ քաղաքականություն է տանում նավթադոլարներով բարձեցող Ադրբեջանը եւ ինչ պատերազմից տնտեսական վերքերը ամոքող Արցախը։ Վերջինիս համար պատվի հարց է բոլոր բռնագաղթածներին ամեն գնով բնակարանային խնդրից ձերբազատելը, իսկ Բաքուն շարունակում է իր փախստականներին պահել վրանային ճամբարներում։ Ադրբեջանը փախստականներին օգտագործում է շանտաժի համար։ Ճամբարները պահում է
որպեսզի միջազգային հանրությանը ցույց տա այդ իրենց իսկ մոգոնած այդ 1 միլիոն փախստականների թեզը։ Նաև որպեսզի եվրոպական այս կամ այն կառույցից գումարներ կորզի։ Նրա փախստականները իրավունք ունեն օգտվելու միջազգային տարբեր օժանդակությունից, չճանաչվածության խնդիր չունեն, ի տարբերություն Արցախում ապաստանածների։ Վկայականը ԼՂ սահմաններից դուրս իրավականորեն չի ճանաչվում կրկին ԼՂ չճանաչվածության պատճառով այն պարագայում, երբ նույն հայ, ով փախստական Ադրբեջանի Հանրապետությունից ապրելով Հայաստանի Հանրապետությունում օգտվում են միջազգային իրավունքներով եւ միջազգային հանրության մյուս օժանդակությունից նույնպես։ Մենք էլ ենք ուզում այդ նույն միջազգային կարգավիճակն ունենալ։ Արցախում հոգացել են նաև փախստականների կենսաթոշակային ապահովումը։ 2005-ից գործում է նրանց ապահովագրական ստաժը վերականգնող հանձնաժողով։ Մինչ այսօր վերականգնվել է 159 փախստականների ապահովագրական ստաժ, որը իր ցուցանիշներով ավելի բարձր է, քան Հայաստանի Հանրապետությունում։ Իդեպ չեն անտեսվում նաև այն բռնակախտածները, ովքեր փախստականների հաշվառման ժամանակաշրջանում երկրից բացակայում էին։ Մենք անհանգստանում ենք նրանց հետագա ծրագրերից օգտվելու խնդրով Հայաստանի տարածքային կառավարման միգրացիոն ծառայության հարցում կատարել եւ ստացել ենք համապատասխան տվյալները այդ անձանց եւս որոշակիորեն համապատասխան որոշումներում փոփոխություն կատարելու ձևով ընդգրկելու անհրաժեշտ ծրագրերում։ Ի սկզբանե խնդիրներ կային նաև կրթամշակութային եւ լեզվական հարցերում։ Ի վերջո արդյունաբերական բազմաց քաղաքներից եկածները պիտի հարմարվեին նաև գյուղական կյանքին, հիմնականում հայախոս միջավայրին։ Տարիների հետ այդ դժվարությունները եւս հաղթահարվում են։ Այս դեպքում ժամանակը իր բարի գործն է կատարում։ Փախստականների սերունդը իրեն լիարժեք արցախցի է զգում եւ իրավունքներով եւ պարտավորություններով։ Երբեմն ինչ-որ բանի վրա ջղայնանում եմ, ասում եմ վերջ, հեռանում եմ այստեղից։ Որդիս հայտարարում է՝ ցտեսություն, ես մնում եմ Արցախում։ Տիկին Ռուզաննան հաճախ է հիշում իր հոր կառուցած քաղաքը, ընկերներին, հարևաններին, ում հետ չի հրաժարվում այսօր էլ շփվել։ Եվ ոտնոկլասնիկում եւ Facebook-ում նորմալ շփվում եմ նրանց հետ։ Եթե նրանք իրենց իշխանություններից վախենում են եւ չեն ուզում շփվել, դա իրենց խնդիրն է։ Իմ արչեւ իմ կառավարությունը նման արգելքներ չի դնում եւ փառք Աստծո։ Արցախյան իր կյանքը Սումգայիթյան կյանքի հետ համեմատելիս շատ པարզ, բայց ոչ պարզունակ եզրակացության է հանգում։ Այստեղ իմ հայրենիքն է, իմ հայրենակիցներն են, այստեղ ապրելու համար ավելի անվտանգ է։ Ակնկալիքները քաղաքակիրթ հանրությունից իր եւ իր բախտակիցների իրավունքների միջազգային ճանաչումն է ու ադրբեջանայության հանդեպ իրականացրած սպանդի համապատասխան գնահատականը, ոչ այլ ինչ քան ցեղասպանություն 1915-ի թուրքական ձեռագրով։ Սա հենց այդ ցեղասպանական քաղաքականության շարունակությունն էր, որ արդեն տեղի ունեցավ 20-րդ դարավերջին եւ նույն սպառնալիքներ նաեւ Արցախայության նկատմամբ։ Ճաշակելով Ադրբեջանի իրական հյուրասիրությունը որևէ ակնկալիք չունի նրանից, այլ ուղղում է մի հարց, որի հռետորական երանգները տարեց տարի ավելի են խտանում։ Ինչու մեր հայերը մի օրում իրենց պետության եւ քաղաքի համար դարձան անպետք։ Նրանք պետք են հայրենիքին այսօր եւ վաղը։ Անցյալ դարի 88-ից 90 թվականներին Ադրբեջանից մի քանի 100,000 հայ ստիպված հեռացավ։ Նրանց մի փոքր հատվածը ապաստանեց Արցախում։ Ադրբեջանում ապրած սարսափներից հետո տեսնելով նույն Ադրբեջանի սկսած պատերազմը։ Նրանք այսօր էլ մեզ հետ են, դառնալով անկախ Արցախի պատմության անբաժան մասը։